Լավ, այսօր խոսալու ենք երկու հատ շատ կարևոր փաստաթղթից։ Առաջինը այն դոկումենտն է, որը մենք վերցնում ենք պրոյեկտի համար, հա, requirement-ի կամ functional specification-ի դոկումենտը։ Այս դոկումենտը մի քանի level-ով գրվող դոկումենտ է։ Նախ առաջին հերթին, ոնց որ առաջի մասում, խոսքս իհարկե մեծամասամբ ոնց է ճիշտ գրվում, հա, ինքը ոնց են вообще գրում։ Նախ ինչ որ մի մարդ հայտնվում է, ով որ ասում է ես ունեմ sense մի հատ vision, ես պատկերացնում եմ մի հատ sense բան ու գրի են առնում, թե ինչ է ինքը իրանից ներկայացնում, հա, օրինակ ես եմ պատկերացնում եմ մի հատ երգ լսելու application, ասում եմ որ մարդ չգիտեմ, կարանա app-ը բացի, չգիտեմ, իր device-ի մեջ ունեցած audio ֆայլերը լսի, հա, ինչ որ մի տեղից էլ, չգիտեմ, կարանա թազա tracker քաշի, լսի։ Հետո դրա վրա ոնց որ բացվում է ընտակի level-ները, հա, այսինքն մանրամասն գրվում է, թե մեր user-ը ինչերա կարալու անի, եթե կա հատուկ նենց բաներ, որ պիտի ասենք, այ այս մի բանը պիտի նենց անենք, որ հանկարծ չունենա մեր user-ը, էդ էլ ենք գրում։ Okay, այսինքն մի քանի level-ով սենց ջարդվում է։ Երբ որ մենք ստանում ենք այդ դոկումենտը, որպես այդպեսին, կատարողը երբ որ վերցնում է այդ դոկումենտը, սկսվում է այդ անալիզի process-ը, հա։ Ու հիմնականում вообще միշտ լիքը բաց թողած բաներ կա, որ կլիենտը գրում է, բայց вообще գաղափար չունի դրա մասին, պրոստը ինքը գործ անելուց մեկը կողքից գալիս ասում է, դե գրի որ sense բան մի հատ լինի, ինքը գրում է, բայց ինքը չգիտի այդ ինչի համար է։ Հա, այսինքն մեր գործը այս դոկումենտի հետ աշխատելու, այդ clarification-ի process-ում պետք է նախ հասկանալ հաստատ user-ը այդ ուզում է, խի է ուզում ու կարանք մենք այդ անենք թե չէ, եթե չէ, ինչ կարանք դրա փոխարեն առաջարկենք։ Հա, բայց ոնց որ մեր պերսպեկտիվայից եթե նայենք, QA-ի պերսպեկտիվայից եթե նայենք, մեր համար ամենակարևոր point-ը այն է, որ ոչինչ բաց թողած չլինի, հա, gap-եր չլինեն, չասի, ասենք, չգիտեմ, 4 հատ page եմ ուզում, առաջի edge-ում ես, երկրորդ edge-ում ես, երրորդ չորրորդը չկա։ Հա, այսինքն այդ նշանակում է, որ երրորդ չորրորդում ինքը հաջորդ օրը որ քնեց արթնացավ, ինչ ուզի կարա ասի։ Հա, ու ինքը պիտի ասի, բայց ես ոչ մի բան չի ասել, պիտի պատրաստ լինեիք, որ ես ինչ ուզեմ, կարամ ուզեմ այդտեղ։ Ու իրար հակասող բաներ չլինեն։ Հա, այսինքն user-ը չասի, որ չգիտեմ, մարդը կարա օրինակ այդ երգերը download անի, բայց չի կարա այդ երգերը download անի։ Հա, այսինքն կամ կարա, կամ չի կարա։ Okay, եթե ինչ որ մի դեպքում կարա, ինչ որ մի դեպքում չի կարա, այդ դեպքը ոնց որ պիտի էլի նկարագրած լինի, թե որ դեպքերում կարա, որ դեպքերում չի կարա։ Այդ ես էջից էի պատմում արդեն։ Այս must have կետերն է, Ոչմ globally պատկերացնում եք արդեն ինքը իրանից ինչ է ներկայացնում, ինչեր է իր մեջ գրած լինում։ Նախավերջին Չէ, այս կետը նրա մասին է ասում, թե այդ data կոչվածը մի քիչ շատ լայն հասկացողություն է, հա, այսինքն data create անել ինչ-որ մի հատ համակարգի մեջ, այդ կարա user-ի, ոչ թե կարա, այլ user-ի կողմից է դիտարկվում, հա, այսինքն օրինակ հենց այդ application-ի վրա, հա, user-ը կարա նոր tracker upload անի մեր մոտ, որ մնացածն էլ լսեն։ Եթե կարա բոլոր user-ները կարան, թե մենակ այն user-ները, ովքեր որ avel package են առնում, հա, թե մենակ մի հատ գլխավոր admin ենք ունենալու, ով որ մի հատ երրորդ source-ից upload-ը անելու դրանք,
թե մենք ունենալու ենք մի հատ, չգիտեմ, third party integration Spotify-ի հետ կամ, չգիտեմ, Yandex Music-ի հետ, որտեղից գալու են մեր երգերը։ Դրա մասին է խոսքը։ Այսինքն ամեն մի հատ ֆունկցիա պետք է բացատրած լինի, հասանելի է այս խմբին, հասանելի է այն խմբին կամ հասանելի է մենակ մի հոգու։ Նույնն էլ modify-ը ու delete-ը, հա, այսինքն այդ, չգիտեմ, ես մի հատ որ track upload անեմ, դու կարաս մտնես այդ track-ի artist-ին edit անես, հա, օրինակ ասես, այսով որ upload արել, չգիտի, որ այս Պողոսը չի երգում, այս երգը Պետրոսն է երգում, մտնեմ գրեմ։ Հա, այսինքն այդ էլ է ֆունկցիա, որ կարա ինչ որ մեկը մյուսի արածը edit անի, թե չի կարա։ Կամ ջնջի, հա, այսինքն ես շատ վատ track եմ գցել, որ այդ ափում չպետք է լինի, դու մտնես ջնջես այդ, ասես չէ, էսի շատ վատ բան է արել այս մարդը, ես արի ջնջեմ։ Կարդում է։ Եթե մենք ասում ենք էսի սենց անունից PM-ը գործը չի էդի։ Իրա գործն էլ է, բայց ոնց որ այդ ամեն ինչը շատ խիստ թիմային աշխատանք է։ Հա, ոնց որ ամեն մեկը իր ներդրումն է փորձում ունենա, հա, ամեն մեկը իր տեսանկյունից է մտածում։ QA թիմը մտածում է թե ոնց է ստուգելու։ Հա, այսինքն եթե sense բան է ուզել, որտեղից ես որ կողմից կարամ ստուգեմ այդ։ Հա, ես պիտի այդ API-ով ստուգեմ, եթե դա, չգիտեմ, պահկված ֆունկցիա է, պետք է մանգամ գտնեմ թե դրա ստուգման ճանապարհը որտեղից է, հա։ Այսինքն ամեն մեկը իր պերսպեկտիվայով նայելով այդ application-ին, իր հարցերի խումբն է ձևավորում։ PM-ն էլ մտածում է, որ եթե այս մարդը երկու հատ sense ֆունկցիա է ուզել, իմ համար եթե այս անեմ, հետո մյուսը, կարող է այս, չգիտեմ, այսի ավելի երկրորդական է անել, իսկ եթե այս առաջնայինն է, սրա համար ինձ պակասող sense բաներ կա։ Կարող է մի հատ sense հարց տամ, փոխենք մի քիչ ուրիշ ձև անենք, չգիտեմ, եւ այլն եւ այլն։ Դիզայները իր կողմից ասում է, չգիտեմ, այս screen-ում 40 հատ ֆունկցիա մի ուզի, որովհետև այդքան տեղ չունենք, որ դրանք դասավորենք, հա? Արի 4 edge-ի փոխարեն սարքենք 5 edge, կամ չգիտեմ, սարքենք մի հատ մենյու, որը սենց կբացվի, մեջը կլինի քո ավել ուզած ֆունկցիաները։ Ամեն մեկը իր կողմից մոտենում է այս դոկումենտին։ Իսկ դա մենակ team leader-ն են, թե բոլորն կան։ Չեմ ասի, որ մենակ team leader-ն են, որտեվ կոնկրետ իմ փորձով ես փորձում եմ ամբողջ իմ թիմին ներգրավեմ, որովհետև ամեն մեկը իր ոնց որ ամեն նոր հայացք կարա մի հատ նոր հարց առաջացնի, հա, որտեվ вообще sense problem կա շատ լուրջ մեր մոտ էլ մեր խնդիրն է իրականում, բայց experienced մարդիկ լրիվ ուրիշ ձև են նայում application-ին, հա, այսինքն շատ բազմաթիվ փոքր հարցեր կա, որ սկսում ես իգնոր անել, չգիտեմ, 10 ամենակարևոր բաները հարցնում ես, մնացածի համար ժամանակ չի մնում, բայց երբ որ 3 հոգի են հարց տվողները, ոչ թե մի ժամ է տևում այդ հարց ու պատասխանը, այլ տևում է 3 ժամ, որի ընթացքում էլի մնացածը էլի հարցեր են տալիս։ Ու բացի այդ ամենաառաջի փուլում մարդկանց պատկերացումը application-ի մասին նենց լավ է ձևավորվում, որ հետագայում ահագին շատ խնդիրներից ու հարց ու պատասխաններից խուսափում ենք։ Հա, այսինքն երբ որ սաղ թիմը տեղյակ է թե ամբողջ application-ում ինչ է տեղի ունենում, իր համար вообще խնդիր չի մի հատ փոքր կտոր վերցնել, վրան գործ անել։ Բայց երբ որ մարդը, չգիտեմ, գալիս է արդեն կես տարի է սկսած է պրոյեկտը, իրան տալիս են մի հատ կտոր, ինքը վրան գործ անում, հետո մյուս կտորին անցնելու համար, չգիտեմ, սենց օրեր, շաբաթներ է պետք, միջև իրան այդ knowledge transfer-ը անեն, ինքը տեղեկանա թե մյուս կտորում ինչ է կատարվում, ինչ է արած, ինչ արած չի, հա, ու մտնի գործի մեջ։ Դրա համար ինչքան հնարավոր է շուտ ու ինչքան հնարավոր է բոլորը մասնակցեն դրան, թեկուզ պրոստը լսեն։ Հա, այսինքն այդ միտինգներին, չգիտեմ, 90% on-line առնում ամեն ինչը։ Սաղ կպնեն, լսեն, որ դրա մասին որ անդադ խոսում են, ոնց որ մոտդ լավ է տպավորվում։ Դաժե եթե, չգիտեմ, ինչ որ մեկը ասում է, դե չէ, լավ, այս մարդը կարա չմասնակցի դրան, եթե տենց շատ կարևոր գործ չունի անելու ու ինքն էլ ուզում է
պարտադիր պիտի մասնակցի, հա, որովհետև շատ լավ process-ա գիտելիք հավաքելու տեսանկյունից։ Sense developer-ները բանը ճիշտ բայց այս հարցը չեն քննարկել, պիտի sense լինի, թե sense։ հա, այդ որ չենք քննարկել, դրանք ոնց որ մի քիչ ավելի այն մի քիչ չէ, այն ամենափոքր level-ի մասին է խոսքը, հա, այսինքն այս դոկումենտում ոչ մեկ չի այդքան մանրանում, թե ամեն մի հատ փոքր դետալը ոնց պիտի արած լինի։ Դրանք մի քիչ ավելի մանրամասն հետո այդ backlog-ի task-երով, user story-ներով սարքվում է, հա, որոնք էլի անընդհատ քննարկվում է։ Այստեղ գլոբալ հիմնական ֆունկցիոնալության մասին է խոսքը, թե մենք ինչ ֆունկցիոնալ ենք ուզում ստանանք, ինչի մասին է այդ application-ը։ ու իհարկե այս level-ը ու ընդհանրապես SDLC-ում վերևից ներքև էժանից թանկ է գնում ցանկացած խնդրի ֆիքսելը, հա, քանի որ ստեղ հələ որ вообще ոչ մի բան արած չի, հա, այսինքն ինքը իրանից ներկայացնում է տեքստային դոկումենտ, որի edit անելը պրոստը մի բանը ջնջում ես, տեղը մյուսն ես գրում, հա, ու ինչքան սրանից իջնում ենք ավելի ներքև, այդքան ահավոր է դառնում ցանկացած փոքր խնդրի լուծումը։ Դրա համար այս կետում բաց թողնված սխալները հետագայում դառնում են սենց մեծ հսկայական գլխացավանքներ։ Նույն այդ developer-ը, որ ասում է, այսի չի լինի անել, այդ նրանից է, որ միջև այդ եկած այդ process-ը, այդ արխիտեկտուրան նենց է սարքած, որ այդ արխիտեկտուրայի վրա հնարավոր չի вообще տենց բան անել, հա։ Օրինակ պատկերացրեք սենց փոքր հիմքով շատ, հա, բարձրահարկ 100 հարկանի շենք է, 100-րդ հարկում մեկը որոշել է գոնեշնի տրեք սարքի։ Հա, ասենք անհնար է այդ անել։ Բայց եթե հիմքը այնքան մեծ արածելներ, որ հնարավոր է ինչ-որ support բաներ սարքել, օրինակ երկրորդ հարկում կարելի է այդ սարքել։ Հա։ Կլիենտը կարող է գրել, որ այդ տարածքում ուզում է գոնեշնի տրեք ունենա, բայց չի գրել, որ 100-րդ հարկում։ Բայց հետո տենց վերջի օրը ասի ես penthouse-ում եմ ապրելու, ինձ առաջի հարկում ինչի սա պետք է, ես վերևն էի ուզում։ Սրա մասին է ընդհանուր այս դոկումենտը, շատ իրականում ահավոր շատ ուշադրություն ու ներվեր պահանջող process է, որտեվ ոնց որ նույն բանը 100 անգամ կարդաս, հա, ասենք ամեն օր մենակ այդ նույն բանն ես կարդում, բայց ամեն օր քո մոտ թազա հարցեր է առաջանում։ Ամեն պատասխանած հարցից հետո, չգիտեմ, ոնց որ գնում ես, մտածում ես, մոտդ 2 հատ է առաջանում։ Այդ 2 հարցին էլ որ պատասխանում են, մի 8 հատ է առաջանում, ու տենց մինչև այն որ սկսում է քչանալ հարցերը, հա։ Որ գալիս է մի հատ օր, որ սկսում են հարցերը քչանալ, ասում են լավ, всё, հասկացանք, հələ որ հարցեր չկա, կարանք անցնենք հաջորդ этаպին։ Նայած շատ կախված է application-ից։ Եթե վերցնենք, որ ոչ տեխնիկական մարդը գրում է, օրինակ մի տարում արվող application-ի դոկումենտացիա, մինչև մի 3 ամիս կարա տևի։ Կամ, չգիտեմ, ինչ-որ տարբեր միտինգների ժամանակ քննարկում ենք։ Օրինակ այդ stage-ում ոնց որ լրիվ նորմալ է օրական 2 անգամ մինչև 1.5 ժամանոց միտինգ ունենալը։ Հա, այսինքն մի հատ առավոտը ժամուկես կլիենտի հետ, մի հատ իրիկունը ժամուկես կլիենտի հետ։ Ու տենց ամեն օր այդ մարդու հետ այնքան ես խոսում, դառնում է ձեր բարեկամը։ Ոչմ։ Եթե գործին անցնում ես ու նորից հարցեր առաջանում, այսինքն չկա դոկումենտացիա, բայց ես
Տենց պետք է չլինի, էլի ոնց որ դրա համար եմ ասում, սկզբում կարող է մի հարցից ծագեն հարյուրավոր տարբեր հարցեր, բայց դրանք մի օր պիտի սկսեն պակասել, ու որ պակասում վերջանում է, այդ ժամանակ նոր պետք է սկսել։ Հա, լումա որ տենց էլ են գրում։ Օրինակ մեր պարտներ կամպանիան է Bosch-ը, իրանց պրոյեկտերը որ գալիս է IPAM արվելու, նենց է գրած, որ տենց պրոստը, չգիտեմ, ասենք կարող է մի երկու անգամ միտինգ անենք, պրոստը իրար ծանոթանանք, իմանանք ով ինչի համար է պատասխանատու, ով ինչ անում ու վсё։ Այսինքն տեխնիկական կողմնով հատկեն։ Իրանք գիտեն ոնց է պետք է դոկումենտը գրել։ Իրանք նենց են գրում ու նենց են իրանք իրանց արածը անալիզ անում, ստուգում, որ պրոստը էլ հարց չկա, էլի հարցներու ոչ մի բան չկա։ Իրանց մոտից արդեն գծած արխիտեկտուրայով, տեխնոլոգիաներով բան ամեն ինչը գալիս է, այդտեղ պրոստը թիմը հավաքվում է ու արվում է այդ շատ արագ ժամկետներում։ Իրանք, չգիտեմ, estimate-ն անում, որ 9 ամիս պետք է լինի, 6-ում է արվում, 2 տարի են estimate անում, տարի ու կեսում է արվում, միշտը տենց է իրանց հետ։ Պարտադիր, հա։ Կարա կամպանիան առաջարկի իր technical writer-ների թիմը, որ պատվիրատուն գա, պրոստը ասենց բառերով պատմի, ինչեր է ուզում, մի հատ թիմը լինի, որոնք գրում են այդ, հա, բայց այդ կարա համ իր կողմից լինի, համ մեր կողմից լինի։ Ոնց որ կախված մենք ինչ սերվիս ենք կարող տանք։ Միգուցե մենք вообще չունենք տենց մարդիկ, հա, մեզ պետքա իդեալական գրած դոկումենտ, ինքը գնում է մի հատ ուրիշ միտեղ սարքել է տալիս այդ դոկումենտը, նոր գալիս է մեր մոտ։ Դե պիտի նայենք, մեր գործը այդ է, էլի։ Նայած ում, նայած կամպանիային է, անհատին է, 10 հոգու թիմը, ինչ-որ մի հատ պայմանագրով, որով զբաղվում են account manager-ները, այդ էլ առանձին մասնագիտություն է։ Իհարկե։ Չեմ կարող ասեմ։ Եթե կամպանիային է պատվիրել, ըստ պայմանագրի կետերի, հա։ Եթե անհատին է պատվիրել, կարա պրոյեկտը վերցնի փողը չտա կամ հակառակը կարա պրոյեկտը չուզի, փողն էլ չտա։ Դու դառնաս մի տարի ստից աշխատած, ինքն էլ ասի դե լավ չեմ ուզում, վсё գնացի տուն։ Դու հիմա ես քո տեսանկյունից ես նայ։ Դու մտածում ես, եթե դու լնես, չգիտեմ, ինչ-որ կամպանիայում աշխատող, դու պրոյեկտում աշխատես, վերջում կլիենտը չուզի, քեզ ոչ մեկ երբեք կյանքում չի կարա ոչ մի բան ասի։ Իհարկե կարա, այդ իր սեփականությունն է դառնում։ Հա, вообще տենց ոնց որ տարբեր պայմանագրերում կարա լինի տարբեր կետեր, հա, կամպանիան կարա ասի, չգիտեմ, եթե ամեն ամիս, չգիտեմ, 10% պիտի ինձ վճարես, հա, պրոյեկտի համար։ Հենց մի ամիս չվճարեցիր, ոնց որ ես այդ պրոյեկտը ծախում եմ ուրիշի։ Հա, օրինակ, ասենք, այդ էլ է ինձ թվում է, ես մի անգամ եմ մասնակցել այդ պայմանագրի կազմմանը, բայց ինձ թվում է այդ շատ լուրջ process է, հա, եւ որտեղ որ տենց իրավաբաններ, ֆինանսիստներ, 1000 հոգի գալիս դծվում են ու մենակ փողից են խոսում, որտեղ կլիենտը ուզում է քիչ փող տա, շատ բան անես, կամպանիան ուզում է շատ փող ստանա, բայց քիչ բան անի։ Դե вообще միշտ տենց է, էլի, ինձ թվում է մարդու տեսակն է, չէ՞, տենց։ Հա, մի հատ են որ ոնց է, որ ասում են մի հատ տես լավ գործ չկա, այդքան չաշխատենք։ Բոլորը ուզում են տենց անեն, էլի, ասենք ինչ որ մի բանի համար փող ստանան,
Բայց ասեն, «Սի լավ տուֆտագործ է էսի, մեռնում ենք ամբողջ օրը»։ Այսինքն սա միշտ մարդու տեսակն է տենց, միշտ բոլորը դժգոհ են իրենց գործից, հա։ Ես միշտ դժգոհ եմ, միշտ դժգոհ եմ։ Ուրիշ կապ չունի, որ կամպանիայում ես աշխատում, ինչ ուզում ես արա, բան ամենա տենց են, չգիտեմ, նվիրված, բան քո սիրած կամպանիայում էլ մեկը գործի ժամանակ լինում ապա պահ, որ ասում ես էլ չեմ գալու գործի, փակում ես լապտոպը գնում ես տուն, ասում ես որ չգնամ գործի, փողերը չեն տող, բեր շուտ հետ գնամ գործի вообще։ Տենց բաներ։ Ոչմ կամպանիայի փողերն էլ հաշվեցինք։ Ունեք հարցեր։ Հա, միշտ։ Ամեն օր, ամեն առավոտ զարթնում եմ լապտոպը բացում։ Բայց ոնց որ երբ որ մտածում եմ, բա ուրիշ ինչ կարելի անել, ոնց որ ուրիշ շատ բան կարելի անել, որ ես անում եմ, սիրում եմ, հա, բայց ես փողի խաթր ամեն ինչի պատրաստ ենք, դաժե գործի ենք գնում։ Հիմա է դա, в общем, ցանկացած գործ իրականում իմ կարծիքով մեր թանկարժեք ժամանակի վաճառք է, պետք է հասկանանք որտեղ կարելի է այդ ժամանակը ավելի լավ պայմաններով ծախել։ Այդքան բան։ Շատ սպეციფიկ է։ Հա, այսինքն նայած դու ինչի համար ես դու ինչ է քո նպատակը։ Հա, դու ուզում ես զարգանաս 1000 տեղ լնես մի անգամից բան, թե դու ուզում ես քո ընտրած ճանապարհով սենց մի գծով արագ կարիերա անես։ Շատ փող ես ուզում աշխատես, բայց ամբողջ օրը օֆիսում լնես, թե մի քիչ աշխատես, բայց երբ ուզես, որտեղ ուզես նստես գործ անես։ Ավելի չէ, կարաս օրական մի ժամ աշխատես, ֆրիլանսի կայֆը է դա, որ ոնց ուզես, տենց ես աշխատում։ Հա, դու կարաս 10 հատ պրոյեկտում աշխատես, ամեն մեկում մի ժամ օրական կամ 15 րոպե։ Ինչքան աշխատես, այդքան ես վարձատրվում։ Կամ չգիտեմ, իմ մանալով ֆրիլանսը դրանով է կայֆ։ Մարդկա իրան դուր չի գալի շատ մարդկանց հետ աշխատել օրինակ։ Ինքը նախընտրում է տենց, չգիտեմ, ոչ մեկի հետ էլ չշփվի, ինքը ամեն օր իր տասկը վերցնի, անի, բակի գնա իր գործերով։ Հա, այնտեղ թե թիմը կմեռնի, ինչ կանի, в общем, մարդ կփոխվի, չի փոխվի, այդ իրան չի հետաքրքրում։ Ինքը իր գործը անում է ամեն օր X ժամ, ստանում է իր X աշխատավարձը ու վсё։ Մարդը կա ասում է ինձ, ես ուզում եմ գնամ, չգիտեմ, օֆիսում օրական 100 հոգու հետ շփվեմ, սաղի հետ խոսամ, մեկից մի բան սովորեմ, մեկին մի բան սովորացնեմ ու տենց անցնի իմ օրը։ Դու, в общем, տենց config ես անում, դու ոնց ես ուզում ապրես, ըստ դրա գտնում ես քո ուզած աշխատանքը։ Ըստ թվում է вообще ոնց որ իդեալական պայմաններում տենց պետք է լինի, բայց մեկ-մեկ մի երկու կետ չի բռնում։ Իհարկե դի ջոգես հարմարվում ես դրա հետ, թե չէ։ Առաջի դոկումենտը, երբ որ այս requirement-ներից բրցանք, հա, կամ այդ ընթացքում, նո կախված իհարկե պրոյեկտից, գործից, ավալից եւ այլն, հիմնականում, в общем, գրվում է տես ստրատեգիան։ Տես ստրատեգիան էլ այդ ոնց որ կոպիտ ասած ինչ որ մեկի գործն է, բայց իր տարբեր մասեր կարա delegate լինի ամբողջ թիմին, հա, կարան вообще ամբողջ թիմով գրեն դոկումենտը, էլի որպեսի բոլորը տենց տեղյակ լինեն ինչա կատարվում։
հա, բայց կարա, չգիտեմ, ասենք team lead-ը ասի, ես եմ գրում, ես ավելի լավ նստեմ մի օրում գրեմ, հետո դուք մի ամբողջ օր կարդաք, քան մի շաբաթ սաղով իրար հետ գրենք։ Այդ էլ կախված տարբեր բաներից, в общем, տարբեր ձևի կարա որոշվի։ Այս դոկումենտում մի քիչ ավելի տենց վերացական, բայց նկարագրվում է, թե ինչա պետք անել, ով պետք է դա անի, երբ, ինչի համար, հա, ինչ activity-ներ արնելու, ինչ data է օգտագործվելու, որը որից հետո է արվելու եւ այլն եւ այլն։ Հա, այսինքն այս նախնական տենց մոտեցումները, approach-ները, տեխնիկաները եւ այլն ամեն ինչը գրվում է ստեղ։ Okay։ Սրանք իհարկե ցանկացած դոկումենտ, որը որ պրոյեկտում սարքվում է, միշտ սպეციფიკա այդ պրոյեկտի համար, հա։ Պարտադիր չեն, որ ոնց որ ինչա, որ լինեն, հա, բոլոր կետերը։ Բաներ կա, որ, չգիտեմ, ինչ որ մի պրոյեկտի համար ակտուալ չի գրել ընդհանրապես, հա, կամ դոկումենտը պետքա փոքր լինի, արագ գրվի, չգիտեմ, в общем, տարբեր պատճառներով կարան տարբեր բաներ բաց թողնվեն, բայց այս այն կետերն է, որոնք լավ կլինի, որ все-таки լինի, հա, այսինքն այս այն պարտադիր ինֆորմացիան է, որի համար հենց հորինվել է այդ դոկումենտը, հա, այսինքն եթե այս կետերը պետք է չլինի այդ դոկումենտի մեջ, այդ դոկումենտը կարա չլինի էլ вообще։ Առաջինը scope-ը այդ արվելիք գործն է, հա, թե ինչ scope-ի համար է գրած այս դոկումենտը ու ինչա իրանից ներկայացնելու մեր գործը։ Երկրորդը մեր approach-ն է testing-ի, հա, այսինքն մենք ինչ մոտեցմամբ ենք վերաբերվելու testing։ Երրորդ կետը Հեսա ցույց կտամ օրինակի վրա։ Հա։ Երրորդ կետը environment-ը, եթե շատ չեն environment-ները, գոնե եղած է ինչ որ մի ձև կարճ հակիրճ ներկայացվում է, նրա համար, որ вообще այս դոկումենտը բացի այդ առաջի օրը բոլորը կարդալուց, նախատեսված է, որ ով երբ ինչ մոռանա, ստեղ գտնի, հա։ Էս էլ տեստ պլանն էլ։ Երբեմն նույնම որ երկու տարբեր դոկումենտներ են, երբեմն մի դոկումենտ է։ Բայց այս բանը պրոյեկտի տեստինգի շպարգալկեն է, որ ով ինչ մոռացել է, չի հիշում այդ բանին, միշտ կարա այս դոկումենտում գտնի։ Tool-երը, որ tool-ն ենք օգտագործում, ինչի համար ենք օգտագործում, հա։ Release control-ը մի քիչ ոնց որ այդքան էլ տենց այդ սկզբնական level-ի գրելու բան չի, բայց սրա փոխարեն թեկուզ կարելի է շատ տարբեր գրաֆիկներ գրել, հա, այսինքն այս կտորը պատրաստ առնելու այս ժամանակ սրա տեստինգը սկսում է այս ժամանակ, պիտի բրծնի այս ժամանակ, հա, ինչ որ տարբեր շեդուլներ է սարքվում, տարբեր կալենդարներ է նկարվում, որ в общем հասկանանք այդ մեր scope-ը ամբողջությամբ երբ է պատրաստ լինելու, որտեվ ինքն էլ ինչ որ անընդհատ ինչ որ մի հատ կտոր է պատրաստ լինելու, որ կտորը երբ է տեստ արվելու, ոնց է տեստ արվելու, ովքեր են դրա պատասխանատուները եւ այլն եւ այլն։ Ու իհարկե ամենակարևոր բաներից մեկը այդ ռիսկն է, հա։ Ինչ ռիսկեր ենք մենք տեսնում մեր տեստինգ process-ին, որ կարա վնասի, հա, ինչեր կարա տեղի ունենա, вообще, չգիտեմ, աստերոիդ կարա անգնի կողի քաղաքում, մենք տեստինգը չհասցնենք, էդ էլ ենք գրում։ Okay, չէ, այդ կատակ եմ։ Բայց իրականում, եթե օրինակ, չգիտեմ, տեստինգ թիմը շատ փոքր է, հա, նամանավանդ 2020-ի այս COVID-ից հետո համար մեկ ռիսկը է դա, որ կարա թիմի կեսը մի անգամից հիվանդանա, գործը չհասցնենք, հա։ Ինչ recovery plan պետք է ունենանք այդ դեպքում։
ինչ recovery plan պետք է ունենանք, այդ management-ի հորինելունն է, հա։ QA team-ը չի մտածելու թե բա ոնց անենք, եթե 6 QA-ին 5-ը հիվանդացել են, այն մեկը ինչ պիտի անի, այդ դրա լուծումը ոնց որ ուրիշները պիտի մտածեն, հա, տվյալ մարդը ինքը չպիտի մտածի։ Ինքը մեկը անելու է իր գործը մաքսիմում ամեն օր 2 ժամ overtime։ Բայց չի կարա այդ մարդը սկսի 24 ժամով աշխատել, հա։ Ու նմանատիպ տարբեր ռիսկեր։ Օրինակ, development team-ը deployment-ը չի արել, հա, environment-ը հասանելի չի, այն device-ը, որի վրա պետք է test արվեր, QA-ի մոտ չի, չգիտեմ, ու в общем, տենց շատ տարբեր բաներ, բայց կախված կոնկրետ պրոյեկտից, հա, ամեն պրոյեկտի համար իր ռիսկերն է գրվում։ Այն ռիսկերը, որ կարող խանգարի ինչ-որ մի հատ QA process-ի, հա։ Եթե օգտագործում ենք, չգիտեմ, մի հատ testing tool, որը, չգիտեմ, այդքան էլ հուսալի չի, հա, կարող է, չգիտեմ, վաղը այդ կամպանիան փակվի, ու մենք մնանք առանց այդ tool-ի, այդ ռիսկն էլ պիտի գերած ունենանք։ Հա։ Բայց այդ ռիսկի ոնց որ cover անող action item-ն էլ պիտի մենք մտածենք, հա, որ եթե այդ կամպանիան սոտակի փակվեց, մենք կգնանք կօգտագործենք այն մյուսը, որը այդքան էլ մեր սրտով չի, բայց в общем cover կանի մեր ուզած բաները։ Ու իհարկե վերջում տենց այն բյուրոկրատիայի մասը, հա, ով է հեղինակը, ով է approve արել, ով է review արել, в общем երբ, հա, տենց ստորագրություններ, բաներ, հա։ Հա։ Հա, որ երբ որ տենց, չգիտեմ, կարդակ տնակ, որ մի հատ բան սխալ է գրած, գնաք այդ reviewer-ին ասեք, ախպեր, բայց որ review ես արել քիչ ես տեսել, որ սենց է գրած։ В общем, մունատ գալու տեղն է, էլի, որ դե կարաս բան, նա կտես ում վրա մունատ գաս։ Ահա։ Այս սրամ այս ձեր ոնց որ այսօրվա տնայինն առնելու, հա, այս կետերի մասին կարդալ ու խորանալ, թե որ մասում ոնց ու ինչ է պետք գրել, որտեվ մյուս դասից սկսած արդեն բանի մի հատ requirement document ենք վերցնելու մի հատ պրոյեկտի ու սկսենք դրա վրա աշխատել, հետո մենք մեր ստրատեգիան ու պլանն ենք գրելու։ Հա, կստати մյուս դասին լապտոպներով կգաք արդեն։ Ինչն էիք հարցրել, approach-ը, չէ, approach-ը հարցրեցիք ինչա։ Approach-ի մեջ տեխնիկաները նախ, հա, ինչ տեխնիկա ենք կիրառելու, ինչ level-ներ ենք ունենալու, որտեղ մեր տեստինգը իրականում հնարավոր է, type-երը ու այստեղ type-երի մասը կարելի է շատ տարբեր ձևով ներկայացնել, հա։ Կապված այս դոկումենտը ում համար է նախատեսված, եթե իրականում ինքը շատ լավ բան է ցանկացած պրոյեկտի համար, բայց երբեմն փոքր ու կարճատև պրոյեկտերում տենց շատ մակերեսային են գրում, բայց այդտեղ էլ խնդիր կա, հա, դաժե եթե 6 ամիս է տևում այդ պրոյեկտը, 3 հոգի են աշխատում, եթե 2-ը աշխատանքից դուրս կան, նոր 2 հոգի մարդ կա, այն մի հոգին որ մնացել էր, իր սաղ գործերը պիտի թողի, այն 2 հոգում բացատրի ինչա տեղի ունենում պրոյեկտում։ Դրա համար այս դոկումենտը ոնց որ այդ գլխացավանքից, պատասխանատվությունից, ավելորդ ժամանակ կորցնելուց ազատում է։ Թազա մարդ է եկել ախպեր։ Առեսի գնա այսօր կկարդաս, վաղը կգաս կպնես գործի։ Այդ մարդու համար էլ է հեշտ։ Հա, այսինքն ոնց որ դու անընդհատ պիտի գաս ինձ հարցնես, այս բանը ոնց արնում, ասեմ դա ինքն է անում, գնաս իրան հարցնես, ինքը ուղարկի նրա մոտ, հետո ես գամ քեզ հարցնեմ, ասեմ, որ գնացի ջինան հարցրեցի, ինչ ասեց, դա ես էլ չգիտեմ, ու սենց գժանոց է սկսում, հա, ու ամենակարևորը չկա դոկումենտ, որը ասի ախպեր, էսի սենց պետք է լիներ։ Այս դեպքում էլ գալիս է բանը, պատասխանատվությունը, որ եթե ես ասեմ, որ այդ process-ը տենց է լինում,
հա, վաղը եթե հարցնեն ինչ-որ մեկի ով է այս process-ը sense որոշել, Պողոս ասի Կարեն նրա ասել, ես կասեմ ես բան չեմ ասել։ Քեզ բան, երբ եմ ես տենց բան ասել, չեմ հիշում, հա, կամ չեմ հիշում, հա։ Կարող է ասել եմ, չեմ հիշում։ Կարող է ուրիշ ձև եմ ասել։ Հա, այսինքն այդ դեպքում չենք կարող իմանանք, բայց բանը խիտ հարց գնաց, հա, որոդի ճիշտ որոշել էինք ամենասկզբում, վերջում փչացած հեռախոսի նման դարել է չգիտեմ ինչ։ Առաջի կետը միշտ սկոպ է։ Եթե մասերի է բաժանվում, այդ մասերի բաժանած ենք գրում։ Հա, մենք նայ, օրինակ, եթե ենթադրենք բաժանել ենք 3 ֆեյզի, հա, առաջի ֆեյզում ոնց որ UI-ական ոչ մի բան չենք ունենալու։ Մենակ backend-ը արվելու, API-ն արվելու, հա, օրինակ։ Դրա ոնց որ դրան ուղղված տեստ ստրատեգիան կարող կատեգորիկ ուրիշ լինի, երբ որ երկրորդ ֆազայում ինտեգրվելու է մենակ դրա UI-ը։ Հա, այսինքն մենք կունենանք երկու հատ դոկումենտ, որը ուղղված կլինի մեկը առաջի ֆեյզին, մեկը երկրորդ ֆեյզին։ Առաջի դոկումենտի scope-ում գրած կլինի այնքան մասը, ինչքան որ ֆեյզ 1-ում ենք անում, երկրորդում երկրորդը։ Հա? Կամ ֆեյզեր չի, չգիտեմ, մի հատ ընդհանուր է, բայց պիտի գրած լինի, թե մեջը ինչեր է ալնելու։ Դա միտեղ պետք է խցկեին, թե չէ։ Վերջի էջում վերջի էջը այդ բյուրոկրատիայի էջն է, էլի, որ գրում ես, որ չգիտեմ, ես էսի review արեցի, ես հաստատում եմ բան, առաջինում գրվում է թե ով է անելու։ Չէ, օրինակ գրում ենք, չգիտեմ, համար 1 unit testing, ով է պատասխանատու դրա համար։ Հա, այսինքն unit testing-ը ինչ է իրանից ներկայացնում, մեր պրոյեկտում մենք ինչ ենք հասկանում, ինչ activity-ներ է։ Այդ հենց կոնկրետ ֆիզիկապես unit tester-ի գրելն է, unit tester-ի review-ի process-ը, չգիտեմ, branch testing-ը եւ այլն, դրա համար պատասխանատու է development team-ը, օրինակ, հա։ Ու unit test-ը համարվելու է quality gate, որպեսզի մեր պրոյեկտը deploy լինի test environment։ Հա, այսինքն մի տեղից գնա մյուս տեղ։ Հաջորդը, չգիտեմ, component testing։ Մեր մոտ օրինակ component testing-ը ավտոմատացվում է ամբողջությամբ, հա, ենթադրենք։ Գրում ենք ինչ է իրանից ներկայացնում մեր պատկերացնելով component test-ը, ով է գրելու այդ տեստերը, երբ է գրելու, ով ինչ process-ներ է անելու դրա հետ կապված, որտեղ է ինքը quality gate։ Այսինքն ցանկացած type, որ ընտրում ենք, ինքը երբ որ անցած չլինի, պիտի ինչ-որ մի հատ process-ի խանգարի, որ առանց այդ activity-ն անելու հնարավոր չլինի հաջորդ քայլը անել, որ երկու քայլի արանքում է, հա, այդ type-ը։ Եթե գրած չի լինում տենց բաները, հետո բարդակ է։ Ասեմ ձեզ։ Ինչքան մանրամասն գրվի, դաժե եթե բոլորը տենց շատ experienced մարդիկ են, երբեք չի խանգարում մանրամասն այդ ամեն ինչը գրել։ Հա, որ հետո ոնց որ կոպիտ ասած խոսալու տեղ ունենաք։ Ասեք ախպեր, մենք ասել էինք, որ process-ը սենց պետք է լինի, դուք չեք արել, դրա համար վատ է։ Հա, այսինքն մի հատ հետ գնացեք, սկսենք նորից այս process-ով աշխատել։ Ու հակառակ կողմը, եթե այդ ամեն ինչը մանրամասն նկարագրված է, տենց էլ արվում է, բայց վատ է, ուրեմն այս դոկումենտն է սխալ գրած։ Այսինքն պետք է վերանայել, թե որ process-ներն են ավելորդ, որոնք են պակաս, թարմացնել մի հատ։ Կարանք տանք։ Այդ էլ ոնց որ
ուզում ես կարդա էլի, ասենք այդ թափանցիկության բանն է աշխատում, որ вообще իրավունք չունի, բայց կարա, չգիտեմ, խնդրի ինչ-որ մի բան փոխել։ Ինչ է։ Դա ստեղ ինչ գրած է, իր պրոյեկտին է վերաբերվում, էլի։ Գիշի։ Ես չեմ առնչվել տենց բաների հետ։ Եթե պրոյեկտին է վերաբերվում, կլիենտը իր պրոյեկտի մասին ինչ ուզի կարա իմանա։ Հա, ու դաժե կարա պահանջի, ասի ես ուզում եմ, չգիտեմ, ասենք Bosch-ը միշտ ռիվյուերների մեջ մարդ է ունենում, որ իր կողմից ինչ-որ մեկն էլ պիտի ստրատեգիան կարդա, ոնց որ ասի, հա, տես, ասենք ես համաձայն եմ, որ սենց աշխատեք, կամ չէ, ես չեմ ուզում, որ այս type-ը կիրառեք, սրա փոխարեն սենց մի հատ գործողություն արեք, այդ իմ համար ավելի լավ կլինի։ Հա, այդ արդեն ինքն է ինչ որ մի հատ ռիսկ ավելացնում, որ դու ասես ես տենց չէի անի, ինքը ասում է ոչինչ, դու տենց արա, եթե ինչ որ մի բան այն չգնա, ես մեղավոր կլինեմ։ Всё? Լավ կլինի մասնակցեք, հա։ Вообще ինչքան process կա, լավ կլինի ամեն ինչին կարող եմ ուղղակի նենց պրոյեկտի նենց մասում կպնեք, որ արդեն սրանք սաղ արած լինի։ Բայց եթե էլ արած չի, նամանավանդ 0-ից սկսող պրոյեկտերին, ինչքան ինչ activity կա, միշտ ամեն ինչի մեջ եղեք, որ ինչքան շուտ մի բանի մասին իմանաք, այնքան հետո համ քիչ հարցեր կառաջանա ձեր մոտ, համ ավելի բան, սաուն կաշխատեք, էլի։ Այդ միշտ պետք է հասանելի լինի, այդ այն առաջի դոկումենտներն է, որոնք առաջի օրը մտնում ես պրոյեկտ, ասում են քեզ, այս test plan-ը, այս test strategy-ան, այս requirement document-ը, այս էլ մնացած բոլոր դոկումենտներ ախպեր, քեզ մի շաբաթ ժամանակ գնա, քշփորի в общем։ Ու հենց հարցեր ունենաս, կդիմես այս մարդուն, всё։ Դու գնում ես, նայում ես ու այդ մարդու կյանքը ուտում ես մի շաբաթ, որովհետև տենց է ձևը։ Իրոք ձևը տենց է։ Պրոյեկտում կա տենց ինչ-որ մարդ, որ ոնց որ ինքը իր կյանքը տվել է ուտելու։ Տենց այդ դե կարող է project manager-ը մի քիչ իրան խնայում է, գցում է խոսքի QA lead-ի վրա ու իր կյանքն են ուտում ամբողջ օրը։ Ինչ է։ Ինչի մեջ է։ Test strategy։ Ահա, всё, լավ, ընդմիջում։ Հաջորդ դոկումենտը, որի մասին կխոսանք, test plan-ն է։ Вообще որպես այդպեսին test plan գրելու համար մի քիչ ավելի շատ experience ու իմացություն է պետք։ Հա? Իմացություն ոչ միայն այդ մեր մասնագիտական experience-ի մասին է խոսքը, այլ նաև պրոյեկտի ու պրոյեկտ սպეციფიկ բաների մասին է։ Հա, ավելի շատ ինֆո է պետք ուղղակի։ Ինչի, որովհետև ինքը իրականում շատ ավելի մանրամասն դոկումենտ է իրանից ներկայացնում, հա, այսինքն ամեն մի հատ փոքր բանի մասին շատ երկար խոսվում է։ Իր մեջ հնարավորինս շատ ինչի մասին որ գրենք test plan-ի մեջ, պիտի գրենք մաքսիմալ մանրակրկիտ, հա։ Այն դեպքում, որ ստրատեգիայում օրինակ նկարագրում ենք high level scope-ը ու իր մասին արվող մեր activity-ները, տենց շատ high level, հա, ասում ենք օրինակ ունենալու ենք sense project, սրա մասին, հա, չգիտեմ, ունենալու ենք music-ի մասին application, որը հնարավորություն է տալու մարդկանց
on-line լսել երաժշտություն, հա, ու download անել device-ի մեջ։ Այս դեպքում շատ մանրամասն գրվում է այդ on-line գաղափարը ինչ է իրանից ներկայացնում, հա, այդ ամեն ինչը ինչ որ գրել ենք ոնց է ստուգվելու եւ այլն եւ այլն։ Իհարկե այս դոկումենտի պատասխանատվությունը 100%-ով ընկած է մենեջերի վրա, 100%-ով։ Անկախ դրանից թե ով է գրել կամ ովքեր են մասնակցել այդ դոկումենտին, միշտ ոնց որ վերջնական reviewer-ը պետք է լինի test manager-ը։ Ինչի, որովհետև երբեմն ոնց որ ելնում են բաներ, որ մարդիկ մի քիչ ուրիշ ձև են պատկերացնում, հա, մի քիչ ավելի քիչ experience-ով մարդիկ չեն կարա այնքան detailed գրեն որոշ բաներ, որովհետև կյանքում չեն աշխատել օրինակ, այդ process-երով կյանքում երբևէ չեն աշխատել։ Տեսականորեն գիտեն ոնց է այդ տեղի ունենում, բայց որպեսզի այս դոկումենտը համարվի գիտելիքի մեծ աղբյուր, ինքը պիտի մանրամասն review եղած լինի։ Ոնց լավ test plan գրել, լավ test plan գրող մարդիկ ոնց որ իրանց կարիերայի այն ամենա top մասերում են գտնվում, հա, testing-ի մեջ։ Երբ որ մարդը հասնում է այն level-ին, որ կարող է այս սաղ process-ը ինքնուրույն մենակ անի, ուրեմն ինքը բոլոր level-ի բոլոր activity-ներից մանրամասն տեղյակ է ու փորձ ունի դրանց հետ կապված, հա։ Դրա համար շատ ժամանակ test leader-ը ինչ որ մասեր, հա, բարբերաբար delegate են անում այն մարդկանց, ովքեր որ գնում են այդ leading position-ների, հա, այսինքն այս չի նշանակում, որ եթե դու այդքան experience չունես, կյանքում չես կարա մասնակցես, ընդհակառակը մենակ մասնակցելով կարաս ոնց որ ունենաս այդ փորձը, հա։ Դրա համար է այդ delegation-ի գաղափարը հենց դրա համար էլ հորինվել է։ Ինչ որ մեկը քեզ հանձնարարում է մի բան, որ դու կյանքում չես արել, անում ես, ինքը անդադ review է անում, ասում է չէ, այս մասը սենց, այս մասը արի մի քիչ էլ փոխենք, ես մի հատ սենց բան կգրեի ստեղ, որպեսզի դուք իրականում պատկերացնեք, որ եթե սենց process-ը տեղի ունենում, պիտի սրանց ուշադրություն դարձնեն։ Առաջին հերթին այդ product-ի անալիզն է։ Բարիս բուն իմաստով, էսի են միկրոսկոպի տակ նայելու process-ն է։ Հա, հասկանալ ինչ է իրանից ներկայացնում մեր product-ը, ոլորտը, user-ները, կիրառելիությունը, պերսպեկտիվաները, ռիսկերը եւ այլն, հա։ Հետո հասկանալ այդ ստրատեգիայի մասը։ Գլոբալ ինչ մոտեցում ենք ունենալու testing process-ին։ Հետո սահմանել թե ինչն է test արվելու, ինչը չէ։ Հա, այսինքն այդ scope կոչվածը մի հատ էլ հասկանալ testing-ի scope-ը։ Բաներ կա, որ testing-ի scope-ից դուրս է մնում, հա, ինչ պատճառներով։ Ասենք, չգիտեմ, third party integration-ներ ունենք, ուրիշից վերցրած բազաներ ունենք, կլիենտը իր մի հատ կտորն է տալու եւ այլն, պետք է հստակ նկարագրված լինի, ինչն ենք մենք տեստ անում, ինչը չենք անելու երբեք։ Հա, անկախ նրանից ինչ ուզում է լինի այդ մասում, մենք դրա հետ գործ չունենք։ Դրա պատասխանատվությունը կրում է մեկ այլ ինստանցիա։ Կրիտերիաները այն կրիտերիաներն են, որոնք պարտադիր են մեր տեստը սկսելու ու ավարտելու համար, հա։ Բոլոր entry ու exit կրիտերիաները պետք է մանրամասն նկարագրված լինեն։ Okay։ Պետք է հասկանանք ովքեր են աշխատելու ընդհանրապես testing process-ում, հա։ Ինչ թիմեր ունենք, որ թիմը ինչի համար է պատասխանատու, հա։ Եթե այլ մարդկանց պետք է ներգրավենք, որ փուլերում ենք ներգրավելու,
ու իրանց հստակ ակտիվիտիները, հա։ Ենթադրենք acceptance-ի ժամանակ աշխատելու է, չգիտեմ, մի հատ անկախ testing team, մի հատ էլ մեր կլիենտի թիմը, հա, տենց շատ նորմալ ու adekvat ընդունելի process է, երբ որ մի հատ team, չգիտեմ, 3 տարի աշխատում է մի հատ պրոյեկտի վրա, գալիս է մի հատ audit-ի team, հա, որը կարա բաղկացած լինի շատ տարբեր մարդկանցից, developer-ներից, QA-ներից, մենեջերներից, որոնք գալիս են ուղղակի նոր աչքով նայելու, հա, պրոյեկտին։ Գալիս են ստուգեն, ինչի՞ չէ, մեր արած գործը ու արդյոք մենք հետևում ենք մեր իսկ սահմանած process-ներին։ Հա, շատ ժամանակ այդ շեղվելը նենց ոնց որ մենք էլ ենք սկսում չնկատել, թե ինչքան ենք հեռացել մեր նախնական որոշած տարբեր process-ներից։ Մանրամասն գրվում է environment-ը, որը իրանից ենթադրում է տարբեր ֆակտորների նկարագրություն, հա։ Environment-ը մենակ եթե ստրատեգիայի level-ում նայենք, environment-ը շատ թեթև նկարագրվում է, որ այդ, չգիտեմ, օրինակ տեստի համար օգտագործվելու է ինչ-որ մի հատ test environment, որը իրանից ներկայացնում է SS։ Այս դեպքում, եթե մենք ունենք specific օպերացիոն համակարգեր, ինչ-որ device-ներ, որ պարտադիր պետքա support անենք, screen size-եր ունենք, չգիտեմ, հին application-ներ ունենք, որոնց հետ պետքա ինտեգրվի եւ այլն, այդ ամեն ինչը պարտադիր գրում ենք այստեղ, հա։ Նախ առաջին հերթին մեր համար, որ չմոռանանք, որ համելը էս պիտի անեինք, որովհետեւ իրականում շատ ժամանակ ֆոկուսները տարբեր փուլերում, տարբեր ֆազաներում, տարբեր բաների վրա է գնում, հա։ Իհարկե մեր main focus-ը միշտ դնում է մեր main functionality-ին ու տենց չգիտեմ, կարող է մոռանանք պահի տակ, որ պիտի 2018 թվի ինչ որ Internet Explorer support անենք, ամենավերջում հիշենք, որ արդեն ուշ է։ Այսինքն սաղ UI-ը պատրաստ է ու այդ Internet Explorer-ի մասին ոչ մեկ չէր հիշում, որովհետև ինքը իրականում sense մի հատ պստիկ բան է, բայց այդ կամպանիան մենակ այդ բանն է օգտագործում, հա, մենակ այդ բրաուզերը ունի։ Ու տենց փոքր դետալներ շատ կան, հա, օրինակ iOS application-ները սարքվում, միշտ մարդիկ գալիս են հանգում են մի հատ նենց խնդրի, որ չգիտեմ, օրինակ բերեմ մեր բանը Vivasel-ը, օրինակ օգտագործում է 3-րդ սերնդի iPad-ներ, իրանց պահեսներում, մայեսներում, առաքիչների մոտ բան, այդ iPad-ներն էր, այդ ժամանակ, երբ որ մենք անում էինք իրանց warehouse-ի սիստեմը, մենք սարքել էինք iPad-ի app-ը, բայց մոռացել էինք, որ 3-րդ վերսիայի վրա պիտի նայենք, հա, մեր office-ում, չգիտեմ, 5-6-րդ սերնդի iPad-ներ էր, մենք անընդհատ դրանց վրա էինք տեստ անում, հա, ու տենց կել մեկը մի օր հիշեց, ախպեր, բայց այն հնի վրա պիտի նայեինք, հնից չունենք։ Հա, իսկ եթե նորմալ հետևեինք մեր տեստ պլանին, ոնց որ 3-րդ օրը մեր կամպանիայի տնօրենին պիտի ասեինք գնա 2 հատ 3-րդ սերնդի iPad առ։ Մեզ այդ է պետք, այս թազիկը պետք չի հիմա։ Ու ոչ եմ, այն ամեն ինչը ինչ որ պետք է որ մեր այդ environment կոչվածը պատրաստ լինի, ստեղ պետք է մանրամասն գրած լինի ու միշտ պարտադիր հետևվի։ Ինչ որ ժամանակը մենք էլ պիտի ունենանք տենց review-ի process-ներ, որ գնանք, ասենք մի հատ գնանք մեր test plan-ը review անենք։ Դրանք կարող է նենց բան ենք հորինել հիմա անում, որ չէինք պլանավորել, հա, կամ կարող է պլանի մեջից ինչ որ մի բան բաց ենք թողում անընդհատ։ Այդ նորմալ process է, այդ audit-ի process-ը, մենք ինքներս մեզ անընդհատ review անելու process-ը, որովհետև մենք այդ մարդիկ պետք է լինենք, ովքեր որ անընդհատ տարբեր բաներ են ստուգում, հա, մենք մեկս մյուսի արածն էլ պիտի անընդհատ ստուգենք ու դրան շատ նորմալ վերաբերվենք, որ ինչ որ մեկն էլ մեր արածն է ստուգում։ Schedule estimation-ը մեր անելիք գործի մասին է խոսքը, հա, այսինքն вообще test plan-ում ինչ գրում ենք, եթե ստրատեգիայում կարանք ուշադրություն դարձնենք նաև ուրիշ բաների, test plan-ում գրվում է միայն testing-ի activity-ների մասին, հա։
որ վերսիան երբ պիտի տեստ արվի, որ վերսիան երբ պիտի հանձնվի, որ կտորը, որ process-ները երբ պիտի արվի, ինչու՞ չէ նաև հենց այս document-ը, test plan-ը որ գրում ենք, երբ պետքա պատրաստ լինի։ Հա, առաջի բաներից մեկը այդ է, որ պիտի հասկանանք մենք ինչքան ժամանակ ենք ծախսում դոկումենտացիայի վրա։ Օրինակ, հա, այսինքն եթե մի շաբաթից պիտի պատրաստ լինի, պիտի հասկանանք քանի օքի մարդ պիտի ուրեմն ներգրավենք ստեղ, որ մի շաբաթում գրենք այս դոկումենտը, հասցնենք իր վերջնական վիճակին։ Սկզբից ստրատեգիան է գրվում, հետո պլանը, հա։ Ստրատեգիան մշակվում է, ասենց ասած։ Այս դոկումենտները երկուստ էլ optional են, դրա համար կարող նաև միավորվեն, հա։ Երբեմն test ստրատեգիան լինում է test պլանի մի հատ մաս։ Հա, այսինքն բացում ենք ստրատեգիայի դոկումենտը, գրում ենք պլանի դոկումենտը, որի մեջ մի հատ ենթակետ է test ստրատեգիան, գնում ենք նաև այդ ստրատեգիայի ենթակետն ենք լրացնում, հա։ Այս design test strategy-ն հենց այդ փուլն է, որ պիտի հասկանանք այդ ստրատեգիան։ Ու ինքը այդ բառերը հենց տենց էլ բնութագրում է։ Նախ պիտի հասկանանք մոտեցումը, հետո գործողությունները։ Հա, այստեղ պլանում գրվում է հենց այդ գործողությունների հերթականությունը։ Ինչ գործ պիտի անենք, որտեղ, երբ, ոնց պիտի հանձնենք այդ ամեն ինչը։ Վերջի կետն էլ հենց այդ հանձնելիք գործն է մեր։ Հա, այսինքն ինչ պիտի վերջում ասենք, որ ինչի միջոցով վերջում պիտի ասենք, որ մեր գործը արած է, հա։ Ստեղ կարող լինեն տարբեր դոկումենտներ, հա, sign-off դոկումենտներ, տարբեր տեսակի report-ներ եւ այլն, որոնք նույնպես պիտի գրած լինի, թե ով, երբ, ոնց պիտի հանձնի այդ դոկումենտը, հա։ Չգիտեմ, report-ներ կա, որոնք պետքա օրինակ թղթային տպված, ստորագրված լինեն, հա, report-ներ կա, որ պիտի mail արվի, մի հատ օֆիցիալ նամակ ունենք, որ պիտի գրենք, չգիտեմ, performance test-ի արդյունքները ինչ որ մի հատ ֆայլի տեսքով պիտի ուղարկենք կլիենտին, հա, կամ մեր մոտ այդ sign-off email-ի մեջ միտեղ պիտի մի հատ screenshot դրած լինի։ Այդ ամեն ինչը ու թե ինչ է deliver անում մեր տեստը, որպես այդպեսին, ինչ պիտի հանձնենք մենք, այդ ամեն ինչը նկարագրվում է այդ ամենավերջի ենթակետում։ Երբ որ այս սաղ process-երով գալիս անցնում ենք, հա, ամենավերջում ստացվում է մի հատ փաստաթուղթ, որը նորից մի հատ review է արվում։ Հա, այս փուլերով, որ ամբողջով անցանք, մի հատ նորից կրկնում ենք։ Իրականում այս փուլում էլ, հա, լինում է, որ արդեն մենք սարքում ենք մեր requirement-ը, մեզ ինչերա պետք, հա, ու երբ որ հասնում ենք այս, չգիտեմ, հասանք օրինակ environment-ի պլանավորմանը, հասկացանք, որ մեզ այս environment-ի համար մի հատ էլ էլի ինչ-որ մի բան է պետք, որ մոռացել էինք, ավելացնենք, օրինակ objective-ներում, հա, գնում ենք այդ ոնց որ այդ պահին չենք գնում, հա, սաղ մի հատ գրում ենք, հետո նորից վրով անցնում ենք մի հատ։ Հետո երբ նախավերջի կետից հետո։ Չէ, ամենավերջի կետից հետո։ Հա, կապ չունի ինչքան լավ ենք գրել, այն որ вообще հարց չի առաջացել ընդհանրապես ընթացքում փոխելու ոչ մի բան էլ չունենք, մի հատ նորից կարդում ենք։ Okay, հարցեր ունեք ստեղից։ Ոնց որ այդ ավելավա գրել պահել, որ արդյունքը նոր գնանք օբյեկտ հավելացնենք, թե այդ գրելու ընթացքում ամեն կետում, ամեն փուլում ոնց որ ինչ հարցեր առաջանում է, դրանք միտեղ առանձին գրի ենք առնում, որ տեսնենք հետագայում այդ հարցերին պատասխանում ենք, թե չէ։ Որոնց որ չենք պատասխանում, նորից ամենասկզբից գրելով գնում ենք։ Ու նույն process-ը կրկնում ենք այնքան, մինչև ոնց որ այլ ընթացքում ոչ մի հարց չի առաջանում։ Չենք պատասխանում ասելով ինչ
Օրինակ առաջի կետում, երբ որ scope ենք հայտարարում, հա, այդտեղ առաջանում է ինչ որ environment-ի հետ կապված հարցեր։ Ոնց ենք տեստ անելու, որտեղ պիտի այդ տեղադրվի եւ այլն։ Երբ որ environment-ը գրեցինք, նայում ենք environment-ական հարցերին մեր մոտ առաջացած, բոլորին պատասխանել ենք, թե չէ։ Հա, ու այդ process-ը կրկնում ենք այնքան, մինչև այդ մեր մոտ առաջացած ոնց որ մենք մեզ տրվող հարցերին ամբողջությամբ պատասխանենք այդ դոկումենտում։ Իսկ եթե մենք առաջի կետն ենք ծանոթ, դա ինչ հարցեր առաջանում, այդ բոլոր հարցերի պատասխանները պետք է սկզբից ստանանք հնարավորին երկրորդին, հնարավորին երկրորդին։ Մոտեցումները կարող տարբեր լինեն։ Ես խորհուրդ եմ տալիս բոլոր հարցերը գրել առանձին միտեղ ու ոնց որ ամեն փուլը անցնելուց հետո նայել այդ հարցին պատասխանեցինք թե չէ ու տենց տանել միջև վերջ։ Իսկ կան ասել, որ այս հարցից չթողի դու առաջ Կարա, բայց ոնց որ կանանք դրան էլ չնայենք։ Հա, ոնց որ ինչը գիտենք մի հատ գրենք, հետո նայենք ինչ հարցերի չենք պատասխանել, դրանց հարցերը նորից առաջի կետից փորձենք փնտրել։ Հա, որտեղ հիմնականում այդ հարցերը, որը առաջանում են, ընթացքում մաղվում են շատ։ Հա, այսինքն ինչքան խորանում ենք դոկումենտի մեջ, այդքան ավելի քչանում են հարցերը։ Ինչքանը որ մնացել է, նորից փորձում ենք առաջի կետից հասկանանք։ Object-ը նորացել, դա հարցից էր առաջացել, եթե պրոստը հիշել էիք ձեր ասած ավելի։ Այդ փուլում հասկացել էինք, որ տենց հարց ունենք, որի մասին վերևում չենք խոսացել։ Հա։ Ու նույնն էլ կարա հակառակը լինի, հա, սկզբում մի հատ բան մտքներովս անցնի, հետո դրան պատասխանենք մենք ինքներս։ Հա, բայց կարևոր է ոնց որ արածը նորից ռիվյու անել, էլի։ Չէ։ Հա։ Ինչ որ բան եղել է սա, բայց Առաջին դասը Անցել ենք։ Հա, կարող է խոսացել ենք սրանց մասին, բայց պիտի որ եղածած չլինի։ Անցնենք ասի ավելի մանրամասն խոսանք հետո։ Հա։ Այս պլանի ոնց որ ամենակարևոր կետերից է, հա, որ պիտի հստակ սահմանած լինի ու այս այն կրիտերիաներն են, որոնք մենք պիտի պահանջենք, որ հետևեն մնացած բոլորը սրան, հա, entry կրիտերիաների մասին է խոսքը։ Այս այն պայմաններն է, որոնք մենք սահմանում ենք, որ պետքա կատարված լինեն, որ մենք կարողանանք տեստինգը սկսենք, հա։ Մեզ բացարձակ են որ absolutely ինչ պետքա, ինչ մտքներով անցնի, կարաք գրեք այս կրիտերիաների մեջ, հա։ Բոլոր այն պայմանները, որոնք պիտի պարտադիր բավարարված լինեն, որ մենք ասենք կարանք սկսենք սա տեստ անել, ինչ որ փուլում ցանկացած տեստինգ type-ով, հա, ցանկացած բան, պետքա ստեղ գրած լինի։ Նույն բանն էլ մեր ոնց որ մենք խոստանանք, հա, դա էլ exit կրիտերիան է։ Ինչ պիտի մենք արած լինենք ամբողջությամբ, որ ասենք, որ սա տեստ արած է։ Հա։ Այս ամեն ինչը ոնց որ մենք համ պահանջում ենք, համ նույն ձևի մենք թույլ ենք տալիս, որ մեզնից պահանջեն։ Այսինքն activity-ները ամենատարբեր, որոնք պետքա համ մնացածը անեն, համ մենք անենք։ Այս փոխադարձ ոնց որ պահանջելու մասն է։ Օրինակ, entry կրիտերիաների մեջ կարանք պահանջենք, որ եթե օրինակ, չգիտեմ, task-ը, հա, ինչ որ մեկը ինչ որ մի հատ նոր ֆունկցիա պիտի սարքի, կարանք պահանջենք, որ եթե այդ ֆունկցիան code review չի անցել, unit test-երը չի անցել,
developer-ը ինքը, չգիտեմ, կամ չգիտեմ, DevOps team-ը կամ մեր սարքած pipeline-ը չի տեղադրել test environment-ի վրա, հա? Ticket-ի ստատուսը ճիշտ չի փոխել, մեզ assign չի արել։ Մեզ այդ test-ի համար պետքական տվյալ device-ը մեզ ոչ մեկ ֆիզիկապես չի հանձնել, հա, կամ չի ասել տեղը, թե որտեղից պետքա վերցնենք։ Ticket-ում acceptance կրիտերիաները լավ չի գրած, հա, անհասկանալի է գրած, չգիտենք երբ կարելի է accept անել այդ տվյալ task-ը։ Ամեն ինչ կարանք գրենք ստեղ, որոնք մենք պահանջելու ենք ամեն անգամ, երբ որ մեզ ասեն, այս ինչ բանը պիտի test արվի։ Նույնը exit կրիտերիաներում, օրինակ, տվյալ task-ը, չգիտեմ, test case-ը գրած չի, հա, ստուգած չի 3 տարբեր environment-ի վրա, ստուգած չի այս device-ի վրա, report չենք գրել, որ տվյալ բանը ստուգել վերջացրել ենք, հա, այս ամեն ինչն էլ գրում ենք exit-ի մեջ, որ երբ որ այս մի հատ կետը բաց թողած լինենք ու ասենք, որ ավարտել ենք, մեզ ասեն, որ այս մի հատ բանը մոռացել եք անել, հա, դա էլ է նորմալ process։ Միշտ ամեն գործողության ժամանակ բոլորը հաշվի են առնում մարդկային ֆակտորը, հա։ Իսկ մարդիկ ոնց որ գիտեք, տարբեր տրամադրությամբ են ամեն օր գնում գործի, տարբեր հոգտացության level են ունենում տարբեր ժամերի, հա, ու մեկ-մեկ արխային են ընկնում ժամանակի ընթացքում։ Կարանք գրենք test plan-ում, հա, կամ կարանք գրենք ցանկացած custom document-ում, որում նկարագրված է մեր testing activity-ները։ Իրականում այս ստանդարտ կանոնակարգ է, հա, բայց կախված մեր աշխատելավոճից, պրոյեկտից, թիմից եւ այլն, կարանք ունենանք շատ տարբեր տեսակի դոկումենտներ։ Այդ տարբեր տեսակի դոկումենտները մեծ սիրով ցույց կտամ ձեզ մյուս դասին, հա, թե ինչ տարբեր տեսակի ըստ իմ փորձի ինչ դոկումենտներ եմ գրել առհասարակ, որը ինչի համար ինչ ստրուկտուրայով է արվել։ Okay, բայց միտեղ պարտադիր պետք է գրած լինի էս։ Եթե test plan-ի դոկումենտ չունենք, test ստրատեգիայում մի հատ տեղ ենք հորինում, միտեղ խցկում ենք։ Կարանք գրենք ամեն task-ի համար առանձին։ Կարանք գրենք общий սաղի համար։ Հա, այսինքն բայց միտեղ պիտի գրած լինի։ Եթե վերջում պետք է ալնելու, ինչ որ մի հատ պայից սկսած, կարանք այդ վերջի համար առանձին մի հատ սեկցիա սարքենք, ասենք ամենավերջում ունենալու ենք սենց մի հատ ֆազա, որի համար պետք են SSS entry կրիտերիաները։ Հա, որտեղ մեր activity-ներն էլ է տարբերվելու։ Չէ՞, դրա համար ասում եի, ամեն մի հատ կտոր, որը կատեգորիկ տարբերվում է մյուսից, կարելի է կիսել տարբեր scope-երի, ասել, որ երբ որ մենք աշխատում ենք այս scope-ի վրա, մենք անելու ենք sense բաներ, երբ որ աշխատում ենք այս scope-ի վրա, անելու ենք sense բաներ։ Ու որոնք հստակ բաժանված են, հա, այսինքն, չգիտեմ, մինչև հուլիս աշխատելու ենք սրա վրա, անելու ենք այս, հուլիսից հետո աշխատելու ենք սրա վրա, անելու ենք այս։ Եթե պրոյեկտը արդեն production-ում է, live-ը, user-ները օգտագործում են, մենք որպես այդպեսին functional test չենք անում end-to-end, հա, մենք անում ենք user-ից եկած ticket-երի support, որը իրանից ենթադրում է այս activity-ները։ Այսինքն ցանկացած տեսակի testing type կարանք կիրառենք բացահայտելու համար, թե user-ը ոնց է ստացել այդ error-ը իր մոտ, հա, ու շարժվելու ենք այս ընթացակարգով արդեն։ Այդ մառալնի բաները ոնց էր կարելի է ուրիշ տեղով
կարգավորել, այս մի քիչ պրոյեկտ սպეციფიკա։ Հա, այսինքն ոնց որ եթե company-ն չի կարող իր աշխատողի այդ մառալնի լավ տրամադրությունը ապահովի, հա, դրանում մեղավորը տվյալ մարդու անմիջական մենեջերը։ Ոչ թե ոնց որ պրոյեկտը, հա։ Կամ եթե իրականում պրոյեկտը մեղավորը, որովհետև դու ստիպված ես աշխատել, չգիտեմ, մի հատ բունկերում, այդ ոնց որ պիտի գրած լինի մի քիչ ուրիշ տեղ։ Հա, կարելի է գրել ռիսկերում, որ քանի որ մենք աշխատում ենք ինչ որ խոնավ վատ լուսավորված պայմաններում, ռիսկ կա, որ մեր team member-ը ոնց որ կարա մի օր տենց ասի, «Էլ չեմ գալի գործի, в общем, դուք էլ ձեր պրոյեկտն էլ»։ Հա, ու դրա միակ պատճառը կլինի այդ, որովհետև այդ դեմոտիվացնում է մարդուն։ Ու թող ոնց որ մենեջերը մտածի, թե ինչ կարելի է անել։ Հա, կարող է, չգիտեմ, բերում են այդ բունկերում մի քիչ ավելի շատ լույսեր են դնում, մեկ էլ լավ երաժշտություն են միացնում, ուրախ է սկսում գործ անել կամ չգիտեմ, սկսում են ավելի համով կոֆե բերել առավոտները քո համար ու դրանով լուծվում է այդ հարցը։ Այդ մի քիչ ոնց որ ուրիշ level է, ուրիշ մասնագիտություն է, բայց այդ իմ հիմնական գործի մի մասն է, այս IPAM-ի, հա։ Ես բացի պրոյեկտերին մասնակցելուց համ էլ resource manager եմ, ով որ զբաղվում է հենց տենց ոնց որ տարբեր մարդկանց տարբեր հարցերով, հա, հիմնականում մոտիվացիայի ու в общем խնդիրների կարգավորման։ Տենց բաները ոնց որ այդ resource manager-ի գործն է, էլի։ Բայց տենց բաներ որ լինի, անպայման ասեք, անկած տենց տխուր չգնաք գործի, եթե վատ տեղ եք աշխատում, շատ հնարավոր է, եթե ասեք վրաց ձեր պրոյեկտը կփոխեն, կգնաք ուրիշ տեղ կաշխատեք, հաջորդ օրն էլ կասեք խի սենց կարելի էր։ Okay, մի քիչ շատացավ այսօրվա դասը ոնց որ, բայց եկեք այսօր խոսանք։ Չէ, լավ։ Այսքանը այսօրվա համար, հա, այս ոնց որ մի քիչ ուրիշ կողմ ենք տանելու արդեն։ Հետո նայում մենակ թե strategy document-ի կառուցումներ։ Կազմել պետք չի։ Ուղղակի կարդալ նորից եւս մեկ անգամ ու անընդհատ ոնց որ մտքի մեջ պտտել, որ դոկումենտը ինչի համար է, որ դոկումենտում ինչեր է գրվում, հա, ու նաեւ մի հատ նորից կարդալ вообще requirement-ների դոկումենտը, այս 3 դոկումենտի մասին փորձեք անընդհատ տունը ինչ որ, չգիտեմ, տարբեր տեղերից տարբեր նյութեր, օրինակներ կարաք գտնեք տարբեր։ Օրինակ, հա։ Չգիտեմ ինչքանով լավ օրինակ է, բայց մի հատ օրինակ է, ուղղակի ստրուկտուրան տեսնելու համար, հա։ Functional մասը, non-functional մասը, այս requirement-ն է, requirement-ի դոկումենտը։ Ինչ որ մի հատ դիագրամ ոնց է օգտագործվելու այդ պրոյեկտը, ինչի հետ է կապ ունենալու, հա։ Ինչ էքստերնալ բաներ կան,
Դաժե use case-երը գրած, թե ոնց կարա user-ը օգտագործի, հա, ինչ հնարավորություններ պիտի կոնկրետ ունենա։ Լավ էլ գրած դոկումենտը, ասեմ դες։ Ու այս առաջի պատահական բանն էր, որ բացեցին, տենց ուշադրություն էլ չէի դարձրել։ Հա, չէ, կարևոր բան չկար գրած։ Այսինքն պրոստը Google-ել եմ։ Մի քիչ ավելի վատ գրած օրինակներ էլ կարանելն։ Test case-երի նորմալից normal չի կա data blank-ը դիտանեկա։ Չէ, test case-երի համար ոչ մի բան պետք չի մանգալ, մենք test case-երը տենց բանով Excel-ի ֆայլով չենք գրելու, էլի, կոպիտ ասած։ Օգտագործելու ենք շատ սիրուն ժամանակակից պուպուշ tool-եր, որոնցով հետո կվարակեք այն կամպանիաներին, ուր գնալու եք։ Ոչմ շատ կա։ Իրականում այդ շատի մեջից մեկը երևի անելու ենք այն ինչ որ նախորդ ձեր խմբի հետ արել ենք, այդ բաներ insurance-ի կարծեմ insurance-ի պրոյեկտեր առաջինը, որը սենց մի քանի version ունի, հա, որտեղ տենց քանի որ հիմա հնարավորություն չունենք, որ դուք իրականում developer-նող պրոյեկտի վրա աշխատեք ու այդ նենց արագ գտնի, ինչքան որ մենք ենք ուզում, հա, ստիպված անում ենք նենց պրոյեկտ, որը ունի օրինակ 5 տարբեր version, որում առաջինում օրինակ բագերը շատ են, երկրորդում մի քիչ, երրորդում մի քիչ ավելի քիչ, հա, ու 5-րդ վերսիան սարքածա համարյա bug free, դրա օրինակի վրա ենք գնում, որ process-ը մի քիչ ավելի արագ անենք, հա, թե չէ տենց որ սպասենք իրական պրոյեկտ երբ կլինի ու այդ ռիթմին ոնց որ չեք հարմարվի, հա։ Բայց հույս ունեմ գոնե 2 հատ կհասցնենք անենք տենց պրոյեկտ, թեկուզ բոլոր վերսիաների վրայով չանցնենք, մի քանի վերսիայի վրա տարբերությունը որ տեսնեք ոնց է, օրինակ չգիտեմ, սարքեցիք, report արեցիք տվյալ դիֆեկտը, հաջորդ օրը եկաք գործի, ենթադրենք ֆիքսվել է այդ, ոնց եք retest անում, ոնց եք regression անում եւ այլն եւ այլն։ Okay, ժողովուրդ ջան։ Այսքանը